Գեղարքունիքի մարզի Կարճախբյուր գյուղում արդեն 6-րդ կովին են մորթում, 4-ին 3 են մորթել, 2-ին այսօր, եւս 25 կովի էլ հազիվ են փրկել։ Անասնապահների համար անհասկանալի վիճակ է ստեղծվել, կենդանները անսպասելի սատկում են։ Երեք դեպի նեղերա անասուններ սատկել են, հիմա մեր նուրաշ չէր, սատկաշ չէր, առա թողել են բերել միստեղ առասնում, իչացրել միստեղ տնամուր ես են ուկավարդում, բերանից ինչ ասես գնում էր, ձերթարի լեզուն քաշեցի, որ օգնեմ անասունին, չկարեցա էլ, գնաց մի 10 մետր ու ընկավ գետ։ 6 հատը սատկել է, մի 25 հատ, ոնց ասեմ, ծակված են բաներով, տենց իրանց ստամոքսներով, մնացածը թուլի բան ներսում են, արոտ դուս չեն եկել այսօր, մի քանի հատ դուս եկան, նույն նախկին տեղը չեն գնացել, նոր տեղ են գնացել, որից մեկը նորից սատկել է։ Անասնապահները ասում են, որ կովերը վաղ գարնանը ստացել են բոլոր պատվաստումները։ Կարճախբյուրում կովերի անկման նման դեպքեր նախկինում չեն եղել։ Կենդանիները ինչպես նախկինում հիմա էլ արածում են ափամերձ, անտառամերձ հատվածներում և ջրվում Սևանալճից, չնայած որ Սևանազգային պարկի կանոնադրությամբ արգելվում է այս հատվածներում արածեցումը։ Ըստ տեղացիների, ըստ մասնագետների, անկումը կապված է անտառում թաց առվույտ ուտելուց հետո ջուր խմելու հետ, առաջում նախնական վարկածը դա է։ Մասսայական բնույթակրում, անաստական թատունակի չէի ասի թունավորում, ուղղակի շնչահեղձալ են, ինչ-որ հույսից, կերից, չգիտեմ, վերջի անձրևների հետ կապված երևի հույսը սկսեց ակտիվ աշխատել, տվեց ինչ-որ թունավորում, անհասկանալի է, ես մտածում եմ, որ թունավորում չի, ուղղակի ինչ-որ գազերը առաջանում ու շնչահեղձալի մանացում է։ Այսօր առավոտյան Սննդամթերքի անվտանգության տեսչության ղեկավար Գեորգի Ավետիսյանը տեղեկություն տարածեց, որ այս դեպքերն իրենց վերահսկողության տակ են։ Հայտարարությունում նշված էր, որ դեպքը տեղի ունեցել Կարճախբյուրի մոտակա անտառներում, որտեղ առվույտ է աճում, իսկ թաց առվույտը որոճողների մոտ փկվածություն և որպես հետևանք նաև անկումներ է առաջացնում։ Հենց դա էր նշվում որպես կենդանիների անկման նախնական պատճառ, բայց ավելի ստույգ պատճառները հայտնի կլինեն ախտորոշումից հետո։ Կովնես ոյսից կերե, ինչ-որ ծախման շրջանը իրան, թույնավոր ինչ-որ բանակ եղել, թույնավոր առաջարծում է իրանից։ Այս տարի հեմծովն է, լիճն է շուտ գույնը փոխել, չես կարա ասես լճից էր, թե իրանից է, հիմա երկու կասկած կամ կանաչնա կամ ենիա։ Սևանալճի երկայնքով շրջելիս մենք ափամերձ համայնքներում ականատես դարձանք տարբեր իրավիճակների։ Եթե Կարճախբյուրում անասունների անկման նախնական վարկածը կապվում էր առվույտի հետ, ապա Կարմիր գյուղի սարերում առվույտը վաղուց չորացել է, սակայն այստեղ այսօր 2 կով է սատկել, իսկ 15-ն էլ իրենց վատ են զգում։ Ուրցարող խոտը յոնջ են, բայց ասենք էստե յոնջա չկա, 4 հետ աշտը, դաշտը 4 է, այս ոնասուններ ծովից էլ է, օնուր էլ, ջուրը խմ է, ոնասուն էլ են, այստեղ ուրուկ չել է, գացեր եմ այս ատեց 2 մետր տուն է եկեր եմ, դենամ տովարն ուրուկ են գնում է, ոսենք նստուկ տեղ տովարն ինչ կերա, որ մնորա նստուկ տեղը յոնջա է ալում, չկա ցավը տոնեմ, յոնջա չկա, այսի ծովի ջերից պետիլ։ Այս էս ծադրից ջերից ներքևի մոսով, այս մուամուրի նման կոնան չոլի կոլի կիչոր կազան ես, այս Ես չէի գալու մոտը։ Այդ ջրից խմանք։ Եկավ խայը ջրից իջած խմած պետք է զինա։ Այստեղ նշեցին, որ անցած տարի, երբ լիճը կրկին կանաչել էր, 5 կով է սատկել։ Անցած տարի էլ ծովից էս վիճակներ, այս տարի էլ ծովն էլ այդ վիճակնա, էլի մեր մոտ էս վիճակնա ծովն։ Իսկ լրիվ պատվաստումներն անցել են խաշքի։ Անասունները սաղ տոշնի, սաղ նորմալ է։ Էսա։ Այս անասունը ուրացա։ Էսի մեկ, եթե ուզում ես էլի կտամ։ Եթե չի չածել, շատ ինք, սա է ռեսմատ ու ռասքի մորը սնսովքը։ Հատավ է նա, կնանը կարը։ Հատա, վազի մեր ուզապում, անակը ուզապում, անակը ուզապում, Այսպես շփոթահար մարդիկ շարունակ վազվզում էին վատարող շկովերի հետևից և փորձում կանխել հնարավոր անկումները։ Արտանիշում էլ անկել է 7 կով դարձյալ Սևանալճից ջուր խմելուց հետո, իսկ ահացովինարում անկած կովերը 9 են։ Նման դեպքը ձեր համար նորություն է, նորություն է դա, նորություն։ Արծվանիստում էլ այս տիկինը նշեց, թե լսել են անկման դեպքերի մասին, անհանգստացած են, սակայն առայժմ իրենց անասունները չեն հիվանդացել, առաջվա պես ուտում և ջուր են խմում նույն տարածքներից։ Բայց այս ճահճոտ խոտը ուտել կարելի է։ Ես ակեն, մենք ակատիստ են ակապել, չգիտեմ,
կարելի է, չի կարելի նախտիսա, քենի տարի մենք ես ինչ եք եմ իստեղ անթատ կապած։ Գավառի հացառատ թաղամասի այլաներից էլ ահազանգում են, որ կովեր են սատկում, դարձյալ անհասկանալի պատճառով։ Այդ տեղանքն էլ բավականին հեռու է Սևանալճից և անասունները ջրվում են այլ աղբյուրներից։ Նկարագրելով վիճակը մսի անասունի, մասնագետները դարձյալ նմուշառումներ վերցրել են, այժմ նմուշները լաբորատորիաներում քննարկման ստուգումների մեջ ենք, պատճառները կիմանանք։ Նախնական վարկածը ասում են, որ խշխշան հիվանդությունն է, որի մենք ունենք մեղավորություն, որի պատճառի քանզի այդ հիվանդությունը պետպատերի շրջանակներում պատվաստումներ պետք է լինեն, սակայն մինչ օրս ինչ-ինչ պատճառներով մրցույթներին որևէ մեկը չի մասնակցել, եւս լուրերի առայսօր դեռ բուժանույթը հանրապետություն չի ներկրվել։ Գեղարքունիքի մարզ մասնագետներ են եկել, մսից տեղանքից համապատասխան նմուշներ են վերցրել եւ ուղարկել լաբորատոր հետազոտության, թե ինչն է անասունների անկման պատճառ դառնում, ցույց կտան հետազոտության արդյունքները։ Չէի ուզենա, որ անհիմն կապեինք լճի հետ, թեկուզ լճի վիճակը տեսնելով եւս մի առիթ է ահազանգելու, որ Սևանի նկատմամբ մենք պետք է ընդհանրապես փոխենք մեր վերաբերմունքը եւ ամբողջ ուշադրությունը պետք է դարձվի լճին։ Տիգրան Ուակմյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։Բաց սահմաններ խաղաղության, ժողովրդավարության և զարգացման ինստիտուտ հասարակական կազմակերպությունն այս տարվա հունվարից մինչև հունիսն ընկած ժամանակահատվածում իրականացրել է Edulogic հավասար մեկնարկ ծրագիրը։ Այն ֆինանսավորվել է Եվրոպական Միության կողմից կառուցողական երկխոսության հանձնառություն ծրագրի շրջանակներում։ Կրթության ոլորտի բարեփոխումներին միտված Edulogic հավասար մեկնարկ ծրագիրն ամփոփել են ծրագրի ղեկավար Էլեոնորա Բեգոյանը և փորձագետ Գոհարիկ Տիգրանյանը։ Նրանք ներկայացրել են ծրագրի շրջանակներում իրականացված հետազոտությունները, դրանց արդյունքներն ու իրենց կողմից ներկայացված առաջարկությունները։ Ծրագիրն իրականացնելիս եղել է նաև համագործակցություն Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության, Գեղարքունիքի մարզպետարանի և մարզի հանրակրթական դպրոցների հետ։ Մեր թիրախային խումբ հանդիսանում են ավագ դասարանները, ընտրել ենք 10-ից 12-րդ դասարանները և հասարակագիտություն առարկան։ Նպատակն է պարզել, թե ինչքանով է առարկան դաստիարակում խթանում մարդ քաղաքացի կայացմանը, դաստիարակմանը, և մեր հետազոտողները փորձել են հասկանալ, ինչքանով է ներկայիս կրթությունը պարունակում քաղաքացիական կրթության բաղադրիչը։ Դրան զուգահեռ մենք նաև իրականացրել ենք ուսումնասիրություն, ինչ արդի շուկայում, աշխատանքի շուկայում ինչ պահանջարկ կա, մշակել ենք թեստային ծրագիր, որը ավարտական դասարանների աշակերտները լրացնելով, պատասխանելով հարցերին, կողմնորոշիչ պատասխան են ստանում, ինչ մասնագիտություն կարելի է ընտրել։ Չափորոշած հենգրթությունը փաստացի և ուսուցիչների կողմից, և այս դեպքում աշակերտներն ու շատ քիչ գիտեին, թե ինչ է չափորոշիչը, մասսայականություն չի վայելում։ Նաև չափորոշիչների մեջ իրականում բովանդակային և գաղափարական հենքի խնդիր կա այս դեպքում, որովհետև ինքն ավելի շատ ուսուցչին կարծես թելադրող փաստաթուղթ լինի, թե դասի ընթացքում ինչ պետք է անի քայլ առ քայլ, և այստեղ կորում է ուսուցչի որպես ստեղծագործող և քննական մտածողություն ունեցող անհատին հնարավորություն տալը դասարանում անել ինչ-որ բան։ Մյուս խնդիրը, որ գրքերի նկարներից մի քանիսը լավ ամբողջությամբ չասեմ, հստակ պրոպագանդա էին պարունակում, արդյունքներից հենց մեկը, որ մենք հույս տանք այս դեպքում որևէ տեսակի դասագրքերում պրոպագանդայից, որովհետև մենք պետք է խթանենք և ստեղծենք հարթակ, որտեղ երեխան կսկսի մտածել, և որտեղ երեխան կսկսի հարցերին նայել վերլուծական և քննական տեսանկյունից։ Մեր առաջարկներից մեկը մշակված, որ կամավորությունը, սկզբում պարտադիր կամավորական կամավորություն ասվածը, հետո դառնում է արդեն, այսպես ասած, սովորություն։ Մեր կամավորությունը որպես պարտադիր կամավորություն դպրոցներ մտցնելու և աշակերտներին համայնքի հետ կապելու բաղադրիչն է, որը փաստացիորեն կարող է լինել քաղաքացիական կրթության մի մասը։ Ավագ դպրոցը պետք է լինի գործնական ավելի։ Մեր դեպքում մենք ունենք 9-րդ դասարանը ավելի գործնական և մտածել խթանող, ունենք 11-րդ դասարան, որն էլի անգիրի վրա ադրված ու մեծ մասամբ շատ բաներ երեխան մեկը չի հասկանում։ Վերջին երևի թե այսպես ասեմ առաջարկությունը և խնդիրներից մեկը, որ տեսանք, ուսուցիչների վերապատրաստումը և ուսուցիչներին մեթոդական օգնություն ցույց տալն է։ Ես մի ցանկություն ունեմ
ուսուցիչներին ուղղակի հորդորելու, խնդրելու, որ եթե նրանց առիթ է ընձեռվում իրենց խնդիրները բարձրաձայնելու, եթե ներկա պահին կա որոշում կայացողը ուղղակի պատրաստական է լսել նրանց, որպեսզի ապագայում այն օրենսդրական փաթեթը, որը նա պետք է կողմ կամ դեմ քվեարկի, կողմնորոշվի հենց նրանց կարծիքը լսելուց հետո, այդ նման պահերը առիթները բաց չթողնեն և ազատ արտահայտեն այն խնդիրները, որոնք կան։